Ողջույն, սիրելի հետևորդներ ջան, հուսամ բոլորդ լավ եք։ Հիմա մի հատ արագ վիդեո պետք է նկարեմ, որովհետև երեխեքին՝ Միլային ու Լեոյին, ճանապարհել ենք պարտեզ։ Իրականում տունը թափած ա, դեռ ոչ մի գործ չեմ արել, ուզում եմ արագ մի հատ վիդեո նկարեմ, որովհետև հենց կպնում եմ գործերից, արդեն էլ ժամանակ չեմ ունենում վիդեո նկարելու, իսկ դա մեր համար պետք է, որովհետև դուք էլ եք սպասում վիդեոին, ես էլ եմ ուզում ձեր հետ կիսվեմ լիքը-լիքը բաներ։ Նենց որ նախ վիդեոն, հետո նոր տան մնացած գործերը։ Այսօր ուզում եմ ձեր հետ կիսվեմ, թե երբ որ ես Չինաստանում եմ լինում, որտեղից եմ առևտուր անում։ Խոսքս վերաբերվում է հագուստեղենին ու մնացած կենցաղային պարագաներին, իհարկե սնունդը մենք գնում ենք հիմնականում սուպերմարկետից կամ շուկայից, ավելի շատ շուկայից, իսկ հագուստեղենը, մնացած ինչ որ կենցաղային անհրաժեշտ իրերը ես հիմնականում գնում եմ Taobao-ից, ինտերնետից պատվիրում եմ, որովհետև ես այս անձնավորությունս երեք երեխաների գզգզված մայրիկ, հիմնականում ժամանակ չեմ ունենում, որ գնամ ու պտտվեմ խանութներով, որպեսզի ինձ անհրաժեշտ բաները գտնեմ։ Իսկ դուք գիտեք, երբ որ աղջկան կամ կնոջը հագուստ ա պետք, մանավանդ իմ նման բծախնդիր մարդուն հագուստի առումով, օրեր ա պետք, որ ես իմ ուզած բանը գտնեմ։ Դրա համար ես ավելի լավ ա մտնեմ իրիկունները սենց ինտերնետ ու մանկամ, նենց ա որ տեղ էլ եմ երկար ժամանակ անցկացնում, բայց գիտեմ, որ գոնե տանն եմ, երեխեքին քնացնում եմ, կողքս պառկացնում եմ, իրանք քնում են, ես սկսում եմ առևտուր անելը։ Ուրեմն այսօր արդեն ստացել եմ իմ վերջին առաքումները, մի րոպե։ Տա-տա-տա-տամ։ Սրանք իմ առաքումների ընդամենը մի փոքր մասն են, վերջինն են։ Սրանից առաջ արդեն երևի մի 40 տուփ ստացել եմ, մի րոպե։ Դե, ինչպես գիտեք, ես վերադառնում եմ Հայաստան, իսկ Հայաստան գնալուց առաջ ես լիքը բան եմ առնում իմ համար, որովհետև դիմացը սեզոնային փոփոխություն է, գարուն, ամառ, բնականաբար պետք է հագուստեղեն տանենք, իսկ գնալուց առաջ նաև իմ Հայաստանի ընկերներին, հարազատներին պետք է նվերներ տանել, կապ չունի մեծ, փոքր, թանկ, էժան, ամեն անգամ, երբ որ ես Չինաստանից հետ եմ գնում, սիրում եմ, որ իմ ընկերներին ու հարազատներին փոքր նվերներ եմ տանում։ Չինաստանում ինտերնետով առևտուր անելը մի փոքր ավելի հարմար է, քան Հայաստանում, որովհետև Հայաստանում դա երկար է տևում ու այդ հետ տալու պրոցեսը էս կողմ էն կողմ ինքը մի քիչ դանդաղ ա ու բարդ ա, երբեմն բաներ կան կարող ենք հետ տալ, բաներ կան կարող ենք հետ չտալ, բաներ կան հետ ենք տալիս, մենք պետք է ճանապարհածախսը վճարենք։ Իսկ Չինաստանում առաքումը հասնում է մինիմում 2, մաքսիմում 5 օրում, նայած տարածքից, որովհետև Չինաստանը շատ մեծ է։ Հետո հետ տալու պրոցեսը շատ հեշտ է, դուք այնտեղ գրանցում եք, իրանք գալիս տնից վերցնում են, մենք չենք տանում տալիս, իրենք գալիս են տնից վերցնում են ու տանում են, հետո մի քանի օրվա ընթացքում գումարը հետ է նստում։ Հիմնականում տենց ոչ մի խնդիր չի լինում, եթե լեզվական բարիեր չկա, հանգիստ շփվում ենք վաճառողի հետ, поставщիկի հետ ու հետ ենք տալիս։ Նենց որ շատ հարմար է Չինաստանում ինտերնետով շոր պատվիրելը կամ ուրիշ բան պատվիրելը։ Այդպես ելն ես հիմա կբացեմ։ Լրիվ ամբողջովին ձեզ չեմ կարող ցույց տալ հիմա, որովհետև իմ ընկերների ու հարազատների նվերները չեմ ուզում բացեմ։ Ուզում եմ մի քիչ տենց անակնկալ լինի։ Նենց չի, որ մեծ անակնկալ է, բայց դե ամեն դեպքում ուզում եմ այդ հետաքրքրությունը պահել։ Էսի հավանաբար իմն ա։ Իմ իրերը կարող եմ ձեզ ցույց տալ։ Ինքը մեծ արկղ ա, բայց թեթև ա։ Շուշու, ժամանակ չունեմ, հեսա որ Թեոն հիշի իմ մասին։ Չգիտեմ, խի էս երկու օրը, երեկ, մեկ էլ այսօր, Թեոն մի այլ կարգի անընդհատ իմ հետևից գալիս ա ու ուզում ա, որ ես իրան գրկեմ։ Ինքը ընդհանրապես շատ ինքնուրույն երեխա ա ու շատ քիչ ա հիմա ուզում, որ մենք իրան գրկենք, բայց էս երկու օրը անընդհատ ու մենակ ինձ։ Բայց են ասում ա, երևի զգում ա, որ պետք ա հետ գամ Հայաստան։ Նայենք, էս ինչ ա։ Գլխարկ գնամ, գլխարկ գնամ։ Աստված իմ, էս ինչ մեծ ա։ Ախր ես այն մեկն էլ էր մեծ, ես պատվիրեցի փոքր ա, իմ գլխին չի լինի։ Աստված։ Այստեղ։ Մեծ ա։ Մեծ ա, թե չէ։ Այս հոդվածներն էլ ա մեծ։ Боже ты мой։ Մի անգամ արդեն հետ եմ ուղարկել, որ մեծ ա, դրա համար։ Այս մեկը ավելի մեծ ա։ Իմաստը, թե իմ գլուխը չինացիների գլխի համեմատ այդքան փոքր է։ Սիրուն ա, ժողովուրդ ջան։ Չէ, չէ։ Չէ, շատ մեծ ա։ Այս էլ հետ գնաց։ Մեծ ա, չէ։ Ականջներս կդառնամ լոշտակ, սենց նայեք։ Լոշտակ զառան, լոշտակ զառան, յանի քիչ լոշտակ է, вообще լոշտակ կդառնամ։ Տեսնում ա։ Չէ, լավը չի։ Հետ տվեցինք, էս ինչ ա։ Գիտեմ ինչ են ուղարկել հետը։ Ա, տխրեցի։ Լավ, ինչ որ է, իրան էլ ենք հետ ուղարկում, որտեվ ինքը իմ գլխի մեծ է։ Աշկից գնալու ենք խանութից առնենք։ Ոչ մի տիպի չեմ գտնում։ Իմ մոտ միշտ խնդիր է գլխարկ, պայուսակ և կոշիկ առնելը։ Էլ հաստատ չեմ առնի, չեմ պատվիրի, որովհետև ընդամենը մնացել է մի քանի օր, որ ես պետք է հետ գամ Հայաստան ու հաստատ էլ չեմ հասցնի մի հատ հետ գամ, մի հատ նորից գա, արդեն հիասթափվեցի գլխարկ առնելուց, նենց որ կգնանք, կփորձենք խանութից առնել, համ էլ հեսա ձեզ ցույց կտամ, բացի ինտերնետից, կա ևս մի հատ խանութ մեր քաղաքում, որտեղ ես սիրում եմ առևտուր անել։ Դե նենց հա ես ուրիշ տեղեր էլ կսիրեմ առևտուր անել, բայց քանի որ ես այդ ժամանակը չունեմ ու հիմնականում ես գնում եմ երեխեքի հետ, կամ Լեոյի, կամ Թեոյի հետ, շատ եմ սիրում այդ խանութը, որովհետև ինքան շատ հարմար է, այսա որ գնանք, ցույց կտամ ինչու։ 我先开始我们的 我买的黑的，怎么来了这个颜色呢？这啥东西呢？啥呢？ 你买的啥东西？这 我买的。 谁买的？ 不知道。 你看上谁的名字？别拿错了快递。 9673。 除了衣服，学习当然也是忘不了的。什么，老婆啊？老婆买了个本儿。哎呀呀呀！ 好看吗？可以吧？是吗？ 其实是很的本儿。 我去锻炼。 这么早在亚美尼亚过夏天？ 我在这里要买夏天的衣服，不然呢，在亚美尼亚这一个衣服100多，我在这里买了30块钱，30块钱，30块钱，30块钱，可以吧？ 好看吗？ 好看。 Ժողովուրդ ջան, եկել եմ բողոքեմ մեր քայցենը, ինքը ընդհանրապես այսպես ավելորդ փող ծախսող մարդ չի։ Այսինքն ինքը ոչ ծխում է, ոչ խմում է, ոչ խաղում է, ոչ մի նման բան։ Ու հիմնականում ես իմ ինչեր չի առնում իրան, բայց կա մի բայց։ Ինքը այս սրանց սիրահարն է։ Այս սրանց վլոգի համար նախատեսված։ Նայեք, մեկ, համարյա նույնն է, մեկ, երկու, նույնն է, նայեք, խնդրում եմ, երկու հատ, նույնը համարյա, երկու, ուй, 3 ու մի հատ էլ կար, վաճառել ա։ Էս կողը, էս էլ ա։ Չգիտեմ, в общем։ Այս սենց բաները, գիտեք ինչքան ա առնում, ու սրա մի հատը նենց չէ, որ 20 հազար դրամ ա, էլի 100-ից 150 հազար դրամ ա մի հատը։ Առնում ա, մի քիչ օգտագործում ա, հավես անում ա, հետո երկրորդ ձեռք ծախում ա։ Բայց արժի, որ էսքան մի հատը հերիք չի։ Ես էս իմ վլոգները ամբողջը ես իմ Samsung-ով եմ նկարում։ Samsung S22 Ultra, հուսամ շուտով կփոխեմ, որովհետև արդեն երեխեքը ինքան են գցել գետնին, որ կախում ա մեկ-մեկ։ Չգիտեմ, կարող ա էդ էլ իրա բանն ա, հոբին ա, բայց դե տեսակ չեմ հասկանում։ Չեմ հասկանում, ես вообще ունեմ հոբի։ Ես չունեմ ինչ-որ մի բան, որ այդքան կպած առնեմ, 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 սիրեմ, սիրեմ, սիրեմ։ Լավ, մի քիչ բողոքեցի։ Ահա և այն խանութը, որտեղ ես սիրում եմ առևտուր անել, որովհետև այստեղ ամեն ինչ կա, մեծահասակներից մինչև փոքրահասակներ, վերխ, շալվար, ներքնազգեստ, ամեն ինչ կա ու գներն էլ բավականին, օրինակ, էս 1250 դրամ ա, բավականին մատչելի ա ու հարմար ա, այստեղ միանգամից կարելի է ամեն ինչ գնել ու չենք հոգնի էլ այս խանութից այն խանութ, այս խանութ, նայեք։ 战马专着外套裤子卫衣，买一送一，买一送一。战马专着外套。 我就这小坏蛋看见了。Theo，你看玩啥呢？Theo，这这这，Theo，嘿，看这这，那。给我妈买一个。你妈妈穿多大的？ 38的。给我婆婆买一个，给我妈买一个。 走走，嗯，看我儿子多有节奏感，手手，手手，手手，哎，手手加头头，手手头头看爸爸，手头头头也摇，啊，手。以后长大 睡觉了 也会跳舞，会不会？跳街舞，是吗？ 小西瓜。